կողի մոտ Գյուլնար Ղարաբաղլին է։ Նախագահ Իլհամ Ալիևը մեկնել է Ղազախի շրջան։ Իլհամ Ալիևը ցանոթացել է պետական սահմանապահ ծառայության սահմանապահ զորքերի Ղազախ առանձին սահմանային դիվիզիայի կայազորային համալիրում ստեղծված պայմաններին։ Պետական սահմանապահ ծառայության պետ Էլչին Գուլիևը պետության ղեկավարին զեկուցել է կայազորային համալիրում ստեղծված պայմանների մասին։ Նշվել է, որ համալիրը ունի ուղղաթիռի հարթակ, ռազմական տեխնիկայի կայանատեղի, ավտոլցակայաններ եւ գազալցակայաններ, զենքի սննդի եւ տեխնիկայի պահեստներ, խմելու ջրի ջրամբար, կացայատուն։ Համալիրի տարածքում մարզական ավանում տեղադրված են վարժասարքեր, կան նաեւ վոլեյբոլի հրապարակ։ Օգոստոսի 7-ին ժամը 13:30-ի սահմաններում Հայաստանի զինված ուժերին պատկանող դիժ Մավի 3 կվադրակոպտերը փորձել է թռչել Բասարքեչարի շրջանի Զոդի հակառակ ուղությամբ տեղակայված ադրբեջանական բանակի դիրքերի վրայով։ Ինչպես հայտնել են Պաշտպանության նախարարությունից, Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումների զգոնության արդյունքում Ադրբեջանը փորձագետների հետ միասին քննարկում է օկուպացիայի տարիներին Ղարաբաղի շրջակա միջավայրին հասցված վնասի համար Հայաստանի պատասխանատվության ենթարկելու հետ կապված հարցեր։ Այս մասին ասել է Ադրբեջանի Հանրապետության ազատագրված տարածքների հիմնախնդիրների կենտրոնացված լուսման համար ստեղծված համակարգող շտաբի ներքո գործող միջգերատեսչական կենտրոնի բնապահպանական հարցերով աշխատանքային խմբի ղեկավար, բնապահպանության և բնական պաշարների փոխնախարար Բուգար Քերիմովը։ Նա խոսել է Շուշայի շրջանում բնապահպանական միջոցառումների իրականացման մասին, այդ թվում անտառների վերականգնման և նոր կանաչ տարածքների ստեղծման ուղղությամբ, տեղեկացրել է 1988 թվականին ստեղծված Դաշալթա պետական արքելոցի գործունեությունը վերսկսելու միջոցառումների մասին, որի նպատակն է պահպանել տարածքում գտնվող պատմահնիաբանական հուշարձանները։ Արևմտյան Ադրբեջանի համայնքը, որը ներկայացնում է Հայաստանից վտարված ադրբեջանցիներին և պաշտպանում է նրանց վերադառնալու իրավունքը, խստորեն դատապարտում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հերթական սուտ հայտարարությունները։ Այս մասին ասվում է համայնքի հայտարարության մեջ. Վտարանդի ադրբեջանցիների իրենց հայրենիք վերադառնալու իրավունքը ապահովելուց Հայաստանի կառավարության հրաժարվելը ցույց է տալիս, թե որքան անազնիվ է այս պետությունը իր պնդումներում, թե իբր հավատարիմ է ժողովրդավարական արժեքներին և մարդու իրավունքների հարգմանը։ Սա նաև ապացուցում է ադրբեջանցիների նկատմամբ ազգամիջյան խտրականությունն ու ատելությունը։ Կոչ ենք անում Հայաստանին հետևել ադրբեջանական կողմի օրինակին, որը թույլ տվեց հայերին 2020 թվականին հակամարտության ավարտից հետո անվտանգ վերադառնալ Ադրբեջանի Ղարաբաղի շրջան։ Մենք պահանջում ենք Հայաստանի կառավարությունից դադարեցնել կեղծ հայտարարությունների տարածումը և առարկայական երկխոսություն սկսել Արևմտյան Ադրբեջանի համայնքի հետ Հայաստանից վտարված ադրբեջանցիների օրինական մտահոգությունների վերաբերյալ, ասվում է հայտարարության մեջ։ Կառավարական կազմակերպությունները հայտարարություն են տարածել Հայաստանի կողմից հանքարդյունաբերության ոլորտում բնապահպանական նորմերի և չափանիշների կոպտագուն խախտման դեմ պայքարի կոալիցիա ստեղծելու մասին։ Մենք մեր խորը մտահոգությունն ենք հայտնում հանքարդյունաբերության ոլորտում Հայաստանի աջող տնտեսական ակտիվության կապակցությամբ, որը ուղեկցվում է բնապահպանական նորմերի և ստանդարտների կոպիտ խախտումներով, ինչը աղետի է հասցնում հարավային Կովկասի տարածաշրջանում, որտեղ ապրում է ավելի քան 15 միլիոն մարդ, և որպեսզի համախմբենք ջանքերը դրա դեմ պայքարելու համար, հայտարարում ենք Environmental Protection First կոչվող կոալիցիայի ձևավորման մասին։ Փորձագետների կողմից իրականացված ստուգումները պարզել են, որ հայկական հանքարդյունաբերական ձեռնարկությունների թունավորությունների և շրջակա միջավայրին մեր գործունեությունը լինելու լիովին թափանցիկ և հաշվետու, և մենք պարբերաբար կտեղեկացնենք հանրությանը կատարված աշխատանքների մասին, ասվում է հայտարարության մեջ։ Հաջողությամբ ավարտվել է Շուշա անունով Ավրամաքս տիպի տանկերի առաջային նավարկությունը, որը ձեռք է բերվել Սիմ Մարիցիմ Ավեսկո ձեռնարկության կողմից։ Ինչպես հայտնում է ասքոն, նավը հուլիսի 29-ին հաջողությամբ բեռնվել է հում նավթով Լիբիայի Էսսիդեր նավահանգստում և շարժվել դեպի Օգաստա նավահանգիստ։ Աֆրամաքս տիպի տանկերի առաջին ճանապարհորդությունը հաջողությամբ ավարտվել է և բեռը անվտանգ բեռնաթափվել է նշանակման նավահանգստում։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Շուշայի թերակղզում սպասվում է հիմնականում առանց տեղումների եղանակ։ Ջերմաստիճանը գիշերը կկազմի 22-27, ցերեկը 32-37 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում կդիտվի հիմնականում առանց տեղումների եղանակ։
Սակայն ցերեկը որոշ լեռնային շրջաններում կդիտվի կարճատև անձրև եւ ամպրոպ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 21-26, ցերեկը 33-38 աստիճանտակություն։ Լեռնային շրջաններում գիշերը 12-17, ցերեկը 20-25 աստիճանտակություն։ Երկու ու յոթ FM